Առաջին մեր սերն էր, մեր հիմնադրած սերը կար այդ ընտանիքում։ Այդ օրը շատ ուրախ էի, որտեղ սննդյան օրն էր, այս ցավով եմ հիշում։ Բոլոր գյուղացիները հավաքված էին մեր տանդեմը։ Դա ուղղակի սարսափելի էր։ Միջև հետ գնացինք, տեսանք ոչ մի բան չկա։ Չէի իմանում ինչան է երեխուն, փայտացել էր։ Հուշ էի տալիս Դայան ջան, ոչ մի բան չի լինի, խնդրում եմ Դայան։ Մնացել ենք առանց հագուստ, առանց տուն։ Ստեղծված իրավիճակի հետ իրանք չեն հարմարում, նա երեխա չի հասկանում, որ չկա բառը ինչն է։ Հիսաբաց լուսամուտներ, այսօր 11:30-ին, Pan Armenian TV-ի եթերում։